Նորից ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Ուզում եմ նորից մի հետաքրքիր երևույթ ցույց տալ։ Սա նոր շրջանակ է կոչվում, այսինքն մոմաթերթ է, դնում ենք մեղուն գործում է։ Տեսեք, ստեղ գործել է, ստեղ չի գործել, ստեղ գործել է, ստեղ չի գործել։ Ու հետաքրքիրն ինա, որտեղ գործել է, այնտեղ մեղր է լցրել։ Մյուս կողմը համարյա ամբողջովին մեղր է լցրել։ Այս շրջանակի վրա մոտ 1.5 կիլո մեղր կա։ Հիմա մեղվապահները, ովքեր այս երևույթին անծանոթ են, իրանց ասեմ ինչի է սա այսպես։ Ոչ թե մեղվի ուժը չի պատում։ Արդեն սա ֆանտանում, ես ֆանտանում եմ գտնվում, բերքի վերջն է։ Այսօր եղել է 2 կիլո բերք արդեն, մեղուն համարյա ամբողջովին ներս է մտել, 2 կիլո բերք 13 շրջանականոց մեղուն, բայց մենք ստեղից գնում ենք, որտեւ սա նշանակում է բերքի վերջ։ Մի քիչ առաջ նորից տեսանյութ հրապարակեցի, մի քանի անշնորհքներ կասկածի տակ դրեցին իմ, ուրեմն, խոսքը։ Խնդրում եմ մեկնաբանություններում լինել կոռեկտ։ Ես տեսանյութերը, ուրեմն, հարգելի հայրենակիցներ, չեմ գցում նրա համար, որպեսզի դուք ասեք, արդյոք կա բերք, թե չկա։ Ես ձեզ, ձեր ուշադրությունը հիմնականում հրավիրում եմ երևույթների վրա։ Ոչ թե քաշի, ինչքան ա բերքը, ոնց ա, մեղր շատ ա, քիչ ա, դրանք երկրորդական հարցեր են։ Մեղու AM էջը նվիրված է բազմաթիվ հետաքրքիր, ուրեմն, երևույթների բացատրությանը եւ բացահայտմանը։ Հավանեք այս էջը, ովքեր առաջին անգամ ա գտնվում, բաժանորդագրվեք, լինելու են էլ ավելի հետաքրքիր տեսանյութեր։